Բարի լույս, դրսում շատ ցուրտ է եւ հնարավոր է, որ մենք ավելի մուգ գույնի հագուստ ենք հագնում։ Կա կարծիք, որ մուգ գույնի հագուստ հագնելու ցանկությունը պաշտպանական ռեակցիա է ցրտի եւ խոնավության դեմ։ Այլ կերպ ասած, օրգանիզմը փորձում է պահպանել պաշարները, բայց ժամանակն է մոռանալ այդ կարծիքը։ Պարզվում է, որ մուգ գույնի հագուստն իջեցնում է տոնուսը, ինչը հանգեցնում է ուժերի կորստի։ Տրամադրությունն ու իմունիտետը բարձրացնել կօգնեն միայն վառ գույները։ Այսօր, դեկտեմբերի 27-ին, Երևանի Կոմիտասի անվան կամերային երաժշտության տանը տեղի կունենա հաշվետու համերգ։ Երևանի, մարզերի եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բացառիկ ունակություններով օժտված 15 պատանի երաժիշտ կատարողների մասնակցությամբ։ Համերգին մասնակցում են նաեւ Արմեն Բաբախանյանը, Արամ Թալալյանը եւ Գագիկ Սմբատյանը։ Այսօր ժամը 20-ին Գաֆէսճեան արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում տեղի կունենա այս տարվա վերջին համերգը։ Զանգակներ խումբը կներկայացնի յուրօրինակ տոնական համերգային ծրագիր «Սուրբ Ծննդյան զանգեր» խորագրի ներքո։ Իսկ ես շնորհավորում եմ բոլորի ամանորն ու Սուրբ Ծնունդը, հետևեք Civilnet-ի տոնական տեսաբացիկներին ու հաղորդումներին։ Երևանում այս պահին 0-ից ցածր 15 աստիճան է, ծանոթացեք եղանակի տեսությանը ամբողջ Հայաստանում։ Կհանդիպենք հաջորդ տարի։